Եթերում տարբեր կարծիքներ Աննա Դանելյանի հետ հաղորդման հերթական թողարկումն է բարև ձեզ։ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը շարունակում է մնաց լարված, այս ֆոնին Ռուսաստանը պաշտոնապես ճանաչել է Դոնեցկի եւ Լյուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների անկախությունը, Վաշինգտոնը խստորեն դատապարտել է, իսկ այս Արցախի նախագահը ողջունել է։ Մենք այսօր այս թեման ենք այսօր տաղավարում քննարկելու իմ զրուցակիցների հետ, նրանք են միջազգայնագետ Գրիգորի Բալասանյանը եւ ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանը, բարև ձեզ, պարոն ընդունելու համար նախ հասկանանք ինչ է փոխում ստեղծված իրավիճակում, այս երկու ինքնահռչակ հանրապետությունների անկախության ճանաչումը եւ ինչու է Ռուսաստանը հենց հիմա ու այս կերպ իրականացնում այս քայլը, խնդրեմ պարոն Բալասանյան, ձեզնից սկսենք։ Բավականին բան է փոխում հետխորհրդային տարածքում եւ հետխորհրդային տարածքի քարտեզի վրա, որտեղ ըստ էության հայտեն եկել առաջացել են երկու եւս երկու հանրապետություններ, որոնց անկախությունը ճանաչեց Ռուսաստանը։ Ինչու հիմա, որովհետև կարծում եմ այս 8 տարիները, այսինքն 14 թվականից սկսած, տեղի ունեցող իրադարձությունները, բանակցային գործընթացի փակուղի մտնելը եւ նաեւ վերջին շրջանում Դոնեցկի եւ Լուգանսկի քաղաքական շրջաններ եւ հանրապետություններ ռմբահարումը Ուկրաինայի կողմից բերեց հանգեցրեց նրան եւ նաեւ հրաժարումը Մինսկի արձանագրությունների կատարելուց Ուկրաինայի ղեկավարության կողմից, այս ամբողջը կարծում եմ պատճառ դարձավ, որ հուշ երեկոյան Ռուսաստանի ղեկավարը կայացրեց այդ որոշումը ճանաչել Լուգանսկի եւ Դոնեցկի հանրապետությունների անկախությունը։ Իրավիճակում ինչ է փոխում սա դեպի հանգուցալուծում է տանելու, թե հնարավոր է դեպքերն այնպես զարգանան, որ մենք անգամ շատ ավելի ռազմական գործողությունների հանդիպենք։ Իրավիճակը փոխում են քանով, որ փոխգործակցության եւ համագործակցության եւ փոխօգնության մասին պայմանագրեր ստորագրվեցին մի կողմից Ռուսաստանի, մյուս կողմից այդ երկու նոր անկախ, այսպես հա, նոր հռչակված պետությունների միջև, սա եւ այսօր արդեն Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը հայտարարեց, որ Ռուսաստանն է հանդիսանում այդ երկու հանրապետությունների անվտանգության երաշխավորը։ Սա երկու բան, երկու այսպես ճանապարհական զարգացման երկու տարբերակ, կամ պայքար ավելի է թեժանալու եւ արդեն այդտեղ Բախում անմիջապես լինելու է ռուս-ուկրաինական, որովհետեւ ռուսական զորքերն են այնտեղ լինելու կանգնած, կամ սա կարող է սառը ցնցուղի ազդեցություն թողել եւ ուկրաինական ղեկավարությունը սկսի արդեն քայլեր ձեռնարկել իրավիճակի շիկացումը թույլատնելու եւ միգուցե այսպես լարվածությունը ավելի թույլատնելու համար։ Համեցեք։ Տեսեք, Ռուսաստանը և իր թե ներկայիս ղեկավարությունը և թե ցավոս սրտի ժողովրդի մի զգալի մասը չհրաժարվեց իր այդ մեծապետական կայսերապաշտական շովինիզմից, որը որ չի համապատասխանում նաև իր այսօրվա կարողություններին։ Ինքը ճիշտ է, սովետական միության փլուզումից հետո այսօրվա նաև նախավար ռուսական իրեն զգում է մի տեսակ ժառանգորդը, հա, այդ հզոր կայսրության, բայց Ռուսաստանը եւ առավելևս այսօրվա դրա իշխող վերնախավը այդ կարողությունները չունեն այդ ծանր բեռը տանելու։ Եվ այդ ծանր բեռը տանել առավելևս մի աշխարհում, որտեղ Ռուսաստանը արդեն ինտեգրվել է որպես կրտսեր ըստ էության գործընկեր, որտեղ ոչ տնտեսությամբ, ոչ ռազմական առումով չհաշված միջուկային իր արսենալը, ինքը չի կարող համատվել ՆԱՏՕ-ում և արևմուտքում ընդառաջած կենտրոնացած ռեսուրսների ուժերի հետ։ Եվ այս դիսոնանսն է, որ բերում է նման ծանր հետևանքների Ռուսաստանի համար նախ եւ առաջ, որտեղ ես կարծում եմ Ռուսաստանը իրեն փակողի մեջ է դրել, Պուտինը հատկապես կոնկրետ, որտեղ պարզ է, թե ինչի համար էր ինքը շանտաժի ենթարկում արևմուտքը այդ ռազմական կուտակումներով Ուկրաինայի շուրջ։ Մեկ նպատակ կար՝ հասնել զիջումների արևմուտքի կողմից եւ այդ զիջումների ֆոնին ինքը կարողանար մի տեսակի տրանզիտը իրականացնել։ Հիմա Պուտինի համար մեղքը դնում եք Ռուսաստանի վրա, ոնց հասկանում եք։ Ոչ միայն սրացման մեղքը, ես գալիս եմ Դոնբասին, ինչի ինքը ճանաչեց դա, ինքը համարեց փրկողակ իր համար, դեմքը փրկելու միակ տարբերակը, որտեվ այդ շանտաժը չազդեց արևմուտքի վրա, արևմուտքը չվախեցավ, ավելի շատ ինքը սկսեց խաղադրույքներ ավելացնել եւ Պուտինը հասկացավ, որ ինքը պատերազմի չէր պատրաստ, ինքը հասկանում էր, որ ի վիճակի չի պատերազմել Ուկրաինայի հետ արևմուտքի նման դիրքորոշման պարագայում, եւ որպես այսպես վերջի քայլ
այսպես մուր հանելու տարբերակով ավելի շատ դեմքը բրկելու, ինքը ճանաչեց այս երկու ինքնահարչակ հանրապետությունները իր ժողովրդին էր ուղված այդ ամբողջ շոուն, որ իրենց անվտանգության խորհրդի առաջին անգամ չէ, երբևէ նման բան չէր եղել, որ Ռուսաստանի անվտանգության խորհրդի նիստը ուղիղ հեռարձակվեր։ Դա շոու էր ցույց տալու, որ տեսեք, Պուտինն է ամենահայրենասերը այնտեղ, ամենակարողունակը նաև այդքան մարդու մեջ, ինքը նաև դրանով ստիպեց այն մնացած ներկաներին կիսել պատասխանատվությունը իր հետ հրապարակային օրեն, որտեղ ինքը հասկանում է ինչ հետևանքներ ունենալու նաև անձնական, հա, այդ սանկցիաները միայն ամբողջ երկրին չեն վերաբերում, անձնական սանկցիաները, եւ մենք տեսանք նաև այնտեղ որոշակի դիմադրություն, որոշակի տարակարծություններ, հա, այդ բացահայտեց, ես կարծում եմ ինքը սխալ, նաև այդտեղ սխալ գործադրեց, եթե մարդ շտապում է հայտնոտի մեջ, ինքը սխալ-սխալի հետևից է անում, ինքը չպետք է հրապարակեր այդ նյութը, այդ տեսանյութը, այդ ամբողջ քննարկումների, որը բացահայտեց ներքին հակասությունները, հա։ Այնպես որ ես կարծում եմ, որ իհարկե ինքը չէր էլ պատրաստվում հարձակվել Ուկրաինայի վրա եւ չի էլ հարձակվելու, եւ սա ընդամենը այդ հնարավորություններ դեմքը փրկելով չհարձակվելու, ուրիշ հարց է, որ ելի ինքը փորձելու է որպես լծակ պահել, շանտաժի լծակ այս երկու հանրապետությունների շուրջ խրդժությունները, կարող են ինչ-որ լարված իրավիճակներ լինեն, բայց մեծ հաշվով հիմա արդեն պետք է սպասել սանկցիաներին, իհարկե այն դժոխային սանկցիաների փաթեթը չի լինելու, բայց փաթեթները գալու են, եւ դա ծանր իրավիճակ, այլ ավելի ծանրացնելու Ռուսաստանի վիճակը։ Կհամաձայնեք, որ ամեն դեպքում Պուտինը շանտաժի ցետո, այսպես ասած, ինչպես պարոն Խոշուդյանը ձևակերպում, փորձեց այս կերպ ճանաչելով այս ինքնահարչակ հանրապետությունների անկախությունը բրկել իր սեփական դեմքը, դուք արդյոք համաձայնեք, որ այս ամբողջ հակամարտության սրման հիմնական պատճառը ռուսներն են կամ Ռուսաստանն է, այսպես ձևակերպեմ, ոչ ռուսները։ Նա ոչ համաձայն չեմ, որովհետև այս հակամարտությունը կամ այս լարումը ցա նոր չէ, եւ որպեսզի հասկանանք, թե ընդհանրապես ինչ է կատարում, պետք է մի փոքր հետ գնանք 1997 թվականին, երբ Ռուսաստանը ՆԱՏՕ-ն ստորագրեցին համաձայնագիր, այնտեղ ՆԱՏՕ-ն վերցրեց իր վրա պարտավորություն, որ ինքը արևելք չի ընդլայնվելու։ Հետևանք է, այո, պայմանագիրը ստորագրվեց Ռուսաստան-ՆԱՏՕ, եւ այնտեղ երկու դրույթով ՆԱՏՕ-ն վերցրեց պարտավորություն, առաջին ընդլայնման դեպքում հետխորթային որևիցե երկիր չի ընդգրկվելու ՆԱՏՕ-ի մեջ, դրանից հետո արդեն ընդլայնման ժամանակ Մերձբալթյան երկրները մտան, եւ երկրորդ ընդլայման ժամանակ, ընդլայման հետևանքով նոր անդամների տարածներում, առմասնապես արևելյան Եվրոպայի մասին է խոսքը, հակաօդային պաշտպանության համակարգի բաղադրիչներ չեն տեղակայվելու։ Բայց երկու դրույթով էլ ՆԱՏՕ-ն խախտեց այս պայմանագիրը, եւ արդեն եկավ հասավ մի կետի, որ եթե Ուկրաինան արդեն մտնում է ՆԱՏՕ-ի մեջ, եւ Ուկրաինա 94 թվականի այդ Բուդապեշտյան արձանագրությունները, երբ որ մեջբերում են, այնտեղ հստակ նշված էր, որ Ուկրաինայի տարածքում որևիցե օտարերկրյա ռազմական բազաներ չպետք է լինեն, այսօր հակառակ պատկերն է, այսօր Լվովում եւ մյուս քաղաքներում Ուկրաինայի, այսպես մոնիթորինգի անվան տակ բազաներ են կենտրոնացած հիմնականում ամերիկյան։ Իսկ ինչ վերաբերվում է սանկցիաներին եւ ինչ վերաբերվում է անձնական սանկցիաներին, ես վստահ եմ, որ որևիցե սանկցիա, որևիցե հետևանք չի ունենալու, որովհետեւ 14-8 թվականից, դեռոս 2008 թվականից Աբխազիա եւ Օսեթիայի անկախությունների ճանաչումից հետո բոլորս խոսում ենք, որ մի երկու տարի Ռուսաստանը կփլուզվի, այդ տեսեք էս արևմուտքի ինչ անի, ոչինչ չարեց, որովհետև ոչինչ չի կարողանալ, ինչու։ Ռուսաստանը ինքը ինքնաբավ երկիր է, ամեն ինչ արտադրում է այսօր Ռուսաստանը, սկսած զենքից վերջացած մեքենայով, Ռուսաստանն այսօր այն տեխնոլոգիաները, որոնք արևմուտքին թվում է, թե կարող են չտրամադրել Ռուսաստանին հանգեցնելով նրա տնտեսության չզարգացման, ինքը այդ տեխնոլոգիաները վերցնում է Ասիայից, առաջին հերթին Չինաստանից։ Եվ ես համաձայն չեմ նաև այն մտքին, որ անձնական որևիցե սանկցիաներ են կիրառվելու առաջի դեմքի մակարդակով, նման բան ուղղակի ֆանտաստիկայի ժանրից է, որևիցե սանկցիա, անձնական սանկցիա առաջի դեմքի մակարդակով հնարավոր չի լինի, եւ հաջորդը ինչ վերաբերում է, որ Ռուսաստանը կրծեր գործընկեր է, այլ կերպ ասում են իզգոյ է, եւ այլն եւ այլն, ես որ տեսա այդ արտաքին գործերի նախարարների եւ երկրի ղեկավարների շքերթը, որ կանգնել էին Կրեմլի դրան մոտ եւ հերթով ամեն օր նոր պատվիրակություններ գալիս Ռուսաստանի ղեկավարի հետ բանակցելու, ես ամբողջովին հակառակ եմ։ Ինչու է ճանաչում այս պետությունների անկախությունը, ինչ է ուզում ասել դրանով։
Ռուսաստան, տեսեք, իր դեմքն է փրկում, թե ոչ։ Ես չեմ կարծում իր դեմքն է փրկում։ Ռուսաստանը, ասեմ, Ռուսաստանը այդ երկու տարածքներում, Լուգանսկում եւ Դոնեցկում, այսօր տարբեր հաշվարկներով մնակվում է 900-ից մինչեւ 1.200.000 ռուսաստանի քաղաքացի։ Նույն հիմքով, ինչ որ ինքը ճանաչեց Աբխազիա եւ Հարավային Օսիայի անկախությունը, իր քաղաքացիների ֆիզիկական անվտանգությունը պաշտպանելու ապահովելու համար ինքը հումանիտար առաքելություն է կատարում իրանց այսպես հիմնավորումով, եւ դա այդպես չի, որ հերույ է իրականությունից, իր երկրի քաղաքացիներն են, իր հայրենակիցներն են, եւ եթե Միացյալ Նահանգները, Կանադան, Ավստրալիան կարող են գալ Ուկրաինայում եւ կարծիք հայտնել, մատ թափտալ Ռուսաստանի վրա, ներկայացնելով, թե իրենք ուկրաինացիներից շատ են մտածում Ուկրաինայի մասին, Ռուսաստանը ունի բոլոր իրավունքները եւ բոլոր այսպես պատմական իրավունքները նույնը անելու Ուկրաինայի հետ կապված։ Խնդրեմ, պարոն Խոշոդյան, օրինական շահեր պաշտպանելու դեմ ինչ որ բան ունենք, եթե հաշվենք առնում պարոն Բալասանյանի դիտարկումը, որ դա արվում է զուտ անվտանգության տեսանկյունից ելնելով։ Մի քանի անճշտություններ հնչեցին, ես ստիպված եմ արձագանքել, ես չասեցի առաջի դեմքի մակարդակով, հատուկ նշեցի, որ այդ անվտանգության խորհրդի բոլոր ներկաների մասին էր խոսքը։ Դուք ասեք անձնական բնույթի, անձնական բնույթի, անհատական առաջի դեմքերի, որոնք հավաքվել են այնտեղ։ Եվ հատուկ նշեցի, ինչի են ինքը ցույց տալիս, որ բոլորն էլ համաձայն են այդ որոշման, հա։ Այդ մեկ։ Երկրորդը, ՆԱՏՕ-ն երբեք որևէ գրավոր պարտավորություն չի վերցրել Ռուսաստանի հետ։ Ռուսաստան ՆԱՏՕ համաձայն է գերը, բացի նշված, չկա որ նշած, որ ՆԱՏՕ-ն պարտավորվում է նոր անդամներ չընդգրկել։ Ոչ թե ես մի վարկյան, իմ խոսքերը դուք մի խեղաթուրեք, ես ասում եմ ոչ թե նոր անդամներ չընդգրկել, այլ ընդլայնման դեպքում չընդգրկել հետխորթային տարածքի որևիցե անդամ։ Դա տարբեր բաներ է։ Ես չեմ ասում ՆԱՏՕ-ն ասում է, ես այլ անդամ ոչ, ասում է հետխորթային որևիցե անդամ չեմ ընդգրկել, մինչև 97 թիվը հետ քաշվել ՆԱՏՕ-ն։ Այդ այն անդամները, որոնք խորհրդայնության մաս չեն կազմել։ Այո։ Ահա, այնպես որ հետ քաշել ենթակառուցվածները ռազմական, ոչ թե ինքը հետ քաշվի այդ երկրներից, դա տարբեր բաներ է, պարոն Խոշոդյան։ Լավ, ես ավարտեմ, ես ձեզ չեմ ընդհատում, հա, դուք նաև սխալ եք ասում, որ բազաներ կա Ուկրաինայում, այդ մոնիտորինգին կենտրոնները կամ ուսումնական կենտրոնները բազա անվանել, այդ նշանակում է ամեն մի զինվորական, որ այնտեղ կարող է գան ներկա լինել, այդ մի օրով իրեն կարելի է բազալ համարել այդտեղ, որը որ ճիշտ չի։ Հիմա գանք նրան, որ Ռուսաստանը բոլոր իրավունքներ ունի։ Ուրեմն Ուկրաինան անկախ պետություն է։ Պուտինի ելույթը, ես լսեցի ծայրից ծայր, պատմական ինչ-որ մանիպուլյացիաների մի ամբողջություն էր, որը շատ հետաքրքիր է, որ Պուտինը կիրառում է Ուկրաինայի, Դոնբասի, Ղրիմի հանդեպ, այլ չի կիրառում Արցախի հանդեպ, երբ որ ինքը Լենինի, Ստալինի որոշումներից է խոսում, երբևէ նա Արցախի մասին խոսելիս նման եզրեր չի օգտագործել, դա ցույց է տալիս, որ ինքը ոչ թե ինչ-որ ժողովրդների եւ կամ իր քաղաքացիների ինչ-որ անվտանգությամբ հետո գրված, ոտև ինքը նաև իր քաղաքացիները դարձնում մարդկանց հատուկ այդ նպատակով, որ հետո օգտագործի նրանց, այլ ինքը դոգորված է այդ կայսերապաշտական շահերով, ընդ որում այդ կայսերապաշտական շահերը ինքը շահարկում է նույնիսկ այդ շահերը իր իշխանության համար, ոտև ինքը Ղրիմը գրավելուց հետո, երբ որ իր վարկանիշը կտրուկ բարձացավ, ինքը հասկացավ, որ ռուս հասարակության պահանջն է դա, հա, որ այդ Վելիկայ Ռուսիայի այդ տեսլականը, բանը, պատրանքը, որը իրանք հասկանում են, ոչ թե մեծ մշակույթի ձևով, հա, ոնց որ ես եմ հասկանում, ես համարում եմ, որ ռուսական մշակույթը շատ մեծ հզոր մշակույթ է, բայց ռուս ժողովրդի մեծ մասը ցավոք սրտի Վելիկայ ասածը հասկանում է, որ ինքը ավելի շատ տարածներ պետք է գրավի, նվաճի, ուրիշներին ճնշի, հետապնդի, հալածի եւ ինքը ասած վերևից բոլորին իշխի, ոնց որ ցանկացած կայսերապաշտական մտածողությունն է թելադրում, դա միայն ռուսներին չի վերաբերում ցավոք սրտի, նույն բարդույթ ունեն թուրքերը, 100 տարի է տարապում են Օսմանյան կայսրության տապալման համար, կարող տախտով հիշում են, թե իրենք ոնց են, ասենց առաջի կարգի մարդիկ, մնացածը երկրորդ կարգի են իրենց կայսրությունում, եւ իրենք գերազում են այդ տարածքներով եւ այլնով վերականգնել։ Այդ հոգեբանությունը 21-րդ դարին հարիշ չէ եւ որևէ լավ բանի չի բերելու հենց նախևառաջ Ռուսաստանի համար։ Իսկ որ ասում են սանկցիաները որևէ բան չեն բերում, ես ձեզ հիշեցնեմ, որ Ռուսաստանը մեծ ջանքեր գործադրեց, որը սանկցիաների գոնե մի մասը հանի։ Երբ որ դուք ասում եք ինքը ամեն ինչ արտադրում է, հետաքրքրում է, որ արտադրում է, ինչի՞ չի արտահանում։ Ինքը այդ ամենը ներկրում է։ Նույնիսկ չիպեր, երբ որ ասում եք արևելքից է վերցնում, նույնիսկ Չինաստանը ինքը չունի այդ քանակի եւ որակի չիպեր, որը որ իրեն անհրաժեշտ է։ Եվ հիմա ինքը արագացած տեմպերում, եթե տեղակ է, 3 խոշոր գործարան է կառուցում նորագույն չիպերի արտադրության, այն էլ պարզ չէ, տեխնոլոգիաները իրեն կբավականացնեն, թե չէ, չիպերի արտադրության ինքը ներկրում է չիպեր։ Այնպես որ այսօր Ռուսաստանի տիեզերական արդյունաբերությունը, հա, կոսմիկ
Արսնեբեսում կանգնած են ընդամենը մի փոքր սանկցիայի պատճառով, որ այդ կոնկրետ չիպերի ուրեմն արտահանումը դեպի Ռուսաստան արգելվել է եւ իրենց Ռոսկոսմոսով ամեն ինչով չգիտեն ոնց անեն, որ այդ կիսա բանը պատրաստված իրենց սպուտնիկները գոնե ինչ որ ձեւով օգտագործեն։ Այնպես որ չափազանցում են ասել, պատերազմի սկզբնական դեպքում որ կողմն ավելի շատ կտուժի, արևմուտքը, Ռուսաստանը։ Միտքս ավարտեմ եւ չափազանցություն է ասել, որ աշխարհի հնայի ընդամենը 2% զբաղեցնող Ռուսաստանը նման պարագայում կարող է ինքնաբավ լինել միայն այն պատճառով, օրինակ որ գազի գնը ինչ-որ ժամանակավորապես բարձացել է կամ նավթի պահանջարկ կա դեռևս եւ այլն։ Արևմուտքի ձեռքում են գտնում տեխնոլոգիաները եւ գազի եւ նավթի փոխարինումն էլ է արևմուտքի ձեռքում տեխնոլոգիական առումով։ Հիմա այդ վնասների տեսակետից պատասխանելով ձեր հարցին, բնականաբար արևմուտքի վնասը չնչին է լինելու, ինչի մասն է խոսքը, Եվրոպայի առևտուր Ռուսաստանի հետ, Եվրոպայի ընդհանուր արտաքին առևտրաշրջանության 5%-ն է ընդամենը, Ռուսաստանի դեպքում 20-25%-ն է։ Ուզում եք ասել, առանց ռուսական գազի Եվրոպան կարող է շատ հանգիստ ապրել։ Ինքը դժվարությամբ, պետք է այդ դիվերսիֆիկացիան մի օրում չի լինում, հասկանում եք, ինքը դժվարությամբ դա միակ խնդիրն է, որ ընդհանրապես էներգիայի խնդիրը ամենաթույլ տեղն է Եվրոպայի, եւ հիմա իրենք ալտերնատիվ ճանապարհներ փնտրում են, որի համար ի դեպ կարող էր լինել, եթե մի քիչ ավելի ինքնիշխան լիներ Հայաստանը, եւ եթե Իրանի հետ միջուկային այդ գործարքը արագացնեին, իսկ իրենք ամեն դեպքում արդեն չհասած նույնիսկ երկու գործարքին նվազեցնում են սանկցիաների ծավալները, Իրանից գազի ներկրումը, ուրեմն Եվրոպա, որտեղ Իրանը խոշորագույն գազային պաշարներ ունի աշխարհում։ Եվ դուք գիտեք, որ Իրանից դեպի Հայաստան գազատարը 1.5 մետր տրամաչափ ունի, հա, տրամագիծ ունի։ Իսկ Հայաստանումց արդեն սկսած դա դառնում է 750, այդ նախկին նախնականությունների։ Ուրեմն մի քանի նկատ առում հնչեցրած մտքեր հետ կապված, նախ արտահանման հետ կապված, այս 2021 թվականին Ռուսաստանի ընդհանուր արտահանումը կազմել է մոտավորապես $600 միլիարդ, որից ոչ հումքայինը կազմել է արդեն $290 միլիարդ, այսինքն գրեթե կես, 55-45, իսկ ես ոչ հումքային արտահանման ծավալները աճում են, դա փաստա թղթերով եւ թվերով վերևում է, այսինքն այնպես չի, որ այդպես օդից վերցրած թվեր են։ Էներգիայի հետ կապված, իհարկե Հայաստանով միգուցե հնարավոր էր իրանական գազը արտահանել Եվրոպա, եթե Եվրոպան լիներ սեփական դեմք ունեցող միջազգային օգի սուբյեկտ։ Այսօր Եվրոպան ենթարկվում է միազգային, ենթարկվում է Միացյալ Նահանգներին, Միացյալ Նահանգների ասածով է անում ամեն ինչը, այդ թվում նաև գազի հարցը։ Եվրոպան առաջարկել, Միացյալ Նահանգները առաջարկել 3 ալտերնատիվ տարբերակ ռուսական գազին՝ Նորվեգիան, հաջորդը Քաթարը եւ Ադրբեջանը։ Եվ 3-ի դեպքում էլ Ադրբեջանի հետ այսօր կամ 3 արդեն տարածվեց տեղեկատվություն, որ Ռուսաստանը դաշնային համաձայնագիր է ստորագրել, ես չեմ բացառում, որ այդտեղ գազի հարցը շահարկվի դաշնակցային, դաշնակցային։ Քաթարը ասեց, որ ես ասիական շուկան եմ ապահովում եւ իմ ծավալները չի բավականացնում նաեւ Եվրոպա գազ արտանման համար։ Նորվեգիան էլ ուղակի բառացի նշեց, որ իր ծավալները այս պայդրությամբ այսքան են եւ իր ծավալները ավելացնելու որևից է հնարավորություն չունի։ Այսինքն խոսալ են մասին, որ առանց ռուսական գազի Եվրոպան կարող է ալտերնատիվ ունեմ ունենալ, միգուցե մի 10 տարուց կարող է Եվրոպան ալտերնատիվ ունենալ, բայց առանց ռուսական գազի եվրոպական տնտեսությունը լուրջ ճգնաժամի մեջ է։ Հիմա ով ավելի շատ կտուժի, եթե տաք պատերազմ սկսվի, կամ դա կսկսվի թե չէ։ Տեսեք, տաք պատերազմի դեպքում բոլորն են տուժելու, դա անխոս։ Այսինքն այդտեղ հաղթողներ չեն լինելու։ Երկու կողմն էլ տուժելու է, եթե սկսվի տաք պատերազմ, բայց ես հակված եմ այն կարծիքին, որ այնուամենայնիվ տաք պատերազմ չի լինելու։ Այս անկախության ճանաչումը ինչ-որ նպաստեց նաև, որ չսկսվի այդ տաք պատերազմը, թե միգուցե որոշակի այսպես ռուսերենը ասած մեռմացրեց իրավիճակը, թե ոչ։ Միգուցե որոշակի առումով կարող է նպաստել, բայց վիճակի մեղմացմանը, եթե կողմերը, արևմուտք եւ Ռուսաստանը հասկանան, որ սա կարող է լինել առաջի քայլը, բայց ոչ վերջին, այսինքն անկախությունների ճանաչումից հետո կարող են հետո գալ քայլեր, որոնք Ուկրաինան որպես պետություն անգամ միջազգային օգի սուբյեկտ բավականին այսպես ծանր վիճակում կարող է հայտնվել։ Պարոն Այկ, այս իրավիճակում, երբ որոշ փորձագետներ, անվանի փորձագետներ նշում են, որ նոր աշխարհակարգի ձևավորման սկիզբն է սա, մենք ինչ պիտի անենք, Հայաստանի դերը որը պիտի լինի, չեզոքություն պահել հնարավոր է թե ոչ, եթե չեզոքություն պահել հնարավոր չէ, ինչ պետք է անի, խնդրեմ։ Հայաստանը պետք է նախ հասկանա եւ Հայաստանի իշխանությունները պետք է հասկանան, թե ինչ են ուզում, որտեղ այս պահին որևէ ռազմավարության մասին խոսելը բավականի բարդ է, երբ որ հայտնի չէ իշխանության նպատակներ, հա, եթե խոսք է գնում նրա մասին, որ Հայաստանը պետք է դառնա հզոր ինքնիշխան
երկիր եւ օգտագործի թե իր ներքին ռեսուրսները, թե իր հարևանների տվյալ դեպքում նույն Իրանի մասին, հա, ռեսուրսները, ապա դա մի քաղաքականություն է ընդհանրում։ Եթե գործող իշխանությունները շարունակելու են նախորդ իշխանությունների, հատկապես Ռոբերտ Քոչարյանի քաղաքականությունը, այսինքն ամբողջությամբ տրվել Ռուսաստանին եւ հույսը դնել, որ այդ տրվելու դիմաց Ռուսաստանը պետք է քեզ պաշտպանի։ Միութենական պետության հավանականության մասին է խոսքը։ Հա, այդ քաղաքականությունը բերելու է նրան, որ Հայաստանը ընդհանրապես ի վերջո զրկվելու է այդ իր ինքնիշխանությունից։ Ես կարծում եմ, որ երկրորդը կործանարար ճանապարհը, առաջինը ավելի բարդ է իհարկե եւ կառավարման որոշակի հմտություններ է պահանջում եւ նաեւ քաջություն է պահանջում, քաղաքական կամք է պահանջում, բայց Հայաստանի համար, եթե մենք մտադիր ենք անկախ ինքնիշխան պետություն լինել, առաջի տարբերակը որևէ այլ ընտրանք չունի։ Հիմա այդ իշխանություններից է կախված, բայց նաև ժողովրդի կամքից է կախված, որտեղ ես հույս ունեմ, որ ամեն դեպքում ինքնիշխանությունը եւ Հայաստանի հզոր սեփական նաեւ բանակը, սեփական ռազմարդյունաբերություն ունենալու այդ տեսլականը ժողովրդական պահանջ է, այլ ոչ թե զուտ ինչ որ մի խմբի, եւ այդ իմաստով ես հույս ունեմ ամենայն դեպս, որ Հայաստանի ներքին կարողունակությունը թույլ կտա դիմադրելու ցանկացած ինքնիշխանության հարվածող քայլի, այդ թվում այսպես կոչված այդ միութենական պայմանագրին միանալու վտանգը։ Բայց մենք չգիտենք հավանական առաջարկի դեպքում ինչ են իրենք առաջարկելու, հետևաբար կարող է այդ նոր աշխարհակարգում նույն այդ հարցի հայտ գալ, ու մենք պիտի հասկանանք ինչ են առաջարկում, ըստ այդմ հրաժարվենք։ Նոր աշխարհակարգ ասելով կարող է տպավորություն ստեղծել, որ Ռուսաստանն է ինչ-որ նոր աշխարհակարգ ստեղծում։ Իրականում այդ նոր աշխարհակարգում Ռուսաստանը անդունդ գնացող կողմն է։ Եվ տնտեսապես, եւ տեխնոլոգիապես, եւ ներքին կառավարման առումով Պուտինը կներեք հավերժ չի, էլի։ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը Ինչ պիտի անենք մենք այս իրավիճակում։ Ու այս պայմանությամբ դեռևս չկա պաշտոնական դիրքորոշում, թե Հայաստանի ԱԳՆ-ն ինչպես արձագանք է տալու, որտեղ մենք չգիտենք, բայց իսկ ինչ պետք է անի Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը պետք է այս պայմանությամբ, ու չեզոքություն պահպանելը, դա ես կարծում եմ ճիշտ չի, որովհետեւ միջազգային հարաբերություններում եւ առհասարակ աշխարհում տեղի ունեմ լուրջ process-ներ, եւ դու ուղղակի չեզոքություն պահպանելով հարցը չես կարող փակել։ Այս պայմանությամբ ես կարծում եմ քաղաքական աջակցությունը եւ կողմը, այսպես ես թե Հայաստանին դնում են եւ կամ հա, այսպես առաջ են կանգնեցնում, բնական է, որ մենք չենք կարող դեմ գնալ մեր դաշնակցին, եւ Հայաստանի ղեկավարությունը պետք է փորձի այս ֆորմատում գոնե բավարարել մեր դաշնակցի առաջարկը կամ ցանկությունը, գոնե քաղաքական առումով աջակցություն հայտնելով, իսկ հետագան միութենական պետություն կլինի թե չլինի, միութենական պետություն ինչպիսի սահմաններում կլինի, դրա դիմաց մենք ինչ կունենանք կամ ինչ չենք ունենա, դա կարծում եմ ճիշտ կլինի քննարկել այն ժամանակ, երբ որ պաշտոնապես օրակարգում կլինի միութենական պետությանը Հայաստանի անդամակցության հարցը, իսկ ինչքանով ես տեղյակ եմ, այս պաշտոնապես ըստ ձեզ կա նման բան, թե ոչ։ Ես կարծում եմ, այսպես կուլիսային բանակցություններում ամեն դեպքում այդ հարցը քննարկվել է, եւ այդ հարցը շարունակում է քննարկվել, եւ Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի այդ հայտնի հարցազրույցը, ես կարծում եմ, հենց դրա մասին է վկայում, որ կուլիսային բանակցություններում ամեն դեպքում միութենական պետության ստեղծման եւ միութենական պետությանը Հայաստանի կամ այլ պետության միանալու հարց ամեն դեպքում քննարկվում է։ Ձեզ համար քննարկելի է այդ հարցը, ընդունելի է, որ դա քննարկվի, ինչ որ փուլում։ Միանշանակ ընդունելի է, որովհետեւ այն տնտեսական կապերը, որ մենք միշտ ունեցել ենք, եւ տնտեսության այն բաղադրիչները, որ մենք ունեցել ենք, եւ անվտանգության ապահովման խնդիրը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կա, իսկ 44 օրյա պատերազմը նաեւ ցույց տվեց, որ այդ արևմտյան կառույցները, որոնք այսպես մարդու իրավունքների բանով շուրջ են մասնագիտացված, որովհետեւ այսպես ձայն չհանեցին եւ որովհետեւ ակտիվություն չցուցաբերեցին, երբ որ էթնիկ պատկանելության պատճառով, ասենք, մարդ էր մորթվում 21-րդ դարում Հադրութում։ Մեր անկախությունն ու պետականությունն ուր մնաց այս դեպքում, եթե մենք համաձայնենք դրան։ Անկախության կորուստը այստեղ չկա, դա հարցը կոնֆեդերացիայի մասին է, ոչ թե ինչ-որ պետության կազմ մտնելու մասին, իսկ նման կոնֆեդերացիան այս եվրոպական միության այս կամ այն ձևով կա, եւ պարզ է, որ ժամանակակից միջազգային հարաբերություններում պետությունները ամեն դեպքում բացարձակ անկախ պետություն աշխարհում չկա, եւ պետությունները պետք է պատրաստ լինեն, եւ կարծում եմ պատրաստ են այս կամ այն փուլում ինչ-որ վերազգային կառույցների
իրենց անկախության որոշակի ինչ-որ չափաբաժին Մենք տեսանք, որ նույնիսկ առանց այդ կոնֆեդերացիայի մաս լինելու Հայաստանի շահերը ինչպես մանրադրամի պես օգտագործվեց Ռուսաստանի կողմից թուրքերի եւ ադրբեջանցիների հետ իրենց առևտրի մեջ եւ ինչպես զոհաբերվեցին մեր շահերը։ Բայց մնաց, եթե մենք ամբողջությամբ իրենցից կախված ենք այդ կոնֆեդերացիայի մաս կազմելու ձևով, բնականաբար Հայաստանում էլ բան չի մնա, շահ չի մնա եւ հարստություն չի մնա, որ ռուսները եւ կոնկրետ Պուտինը եւ իր շրջապատը, քրեա օլիգարխիկ, որոնք սնվում են նաեւ ադրբեջանական կաշառքներից, այդ բան չի մնա որ չվաճառեն Ադրբեջանին շատ էժան գներով։ Այնպես որ ես բավականին տարակուսած եմ, որ Հայաստանում ընդհանրապես կա նման քննարկման պատրաստակամություն ինչ որ մարդկանց մոտ, եւ ես ավելին ասեմ, երբ որ ես ասում եմ Ռուսաստանը գնում է դեպի անդունդ, Ռուսաստանը նաեւ տանելու է դեպի անդունդ բոլոր այն ուժերին, նաեւ այն պետություններին, որոնք իր հետ կլինեն այդ պահին։ Բայց մենք օրինակ դաշնակից ենք ռուսների հետ, ինչ պիտի անենք մենք, անգամ եթե քաղաքական առումով աջակցություն ենք հայտնում Ռուսաստանին այս պահին, ինչպես է արձագանքում մեզ արևմուտքը, ինչպես է դրան վերաբերում Ուկրաինան։ Դա կործանարար հետևանքներ էլ ունենալու նախ եւ առաջ Արցախի հարցում, որտեղ եթե մենք ճանաչում ենք այդ միացումը կամ բան անկախության ճանաչումը այդ երկու ինքնահռչակ Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների, դա ուղղակի բերելու է նրան, որ արևմուտքը ուղղակի երես է թեքելու Հայաստանից եւ ֆինանսական առումով եւ քաղաքական առումով, ասել որ արևմուտքը ոչինչ չարեց եւ այլն, դա չափազանցություն է։ Այդ Ռուսաստանը ամեն ինչ արեց, որ մենք պարտվենք, գոնե այդ մի բանը կարող ենք պնդել, բայց ինչ վերաբերում է Ռուսաստանին ինքնին տնտեսությունը, միայն 1.1 տրիլիոն դոլարի, բանը ռուբլու ներերեցություն վնաս կրեց այս իր որոշման ընթացքում, իսկ վերջի օրերի ընթացքում, այս վերջի ամիսների 2-3 ամիսների ընթացքում 20-30% անկում է ունեցել ֆոնդային բորսաներում ռուսական տնտեսական այդ կարողությունները, իրեն ձեռնարկությունների բաժնետղթերը եւ այլն։ Եվ դա շարունակվելու է։ Եվ երբ որ ասացի Պուտինը այդ բոլորին հավաքել էր, որ մեխսակից դարձնի իր հանցանքին, որ ինքը կատարում է հիմա միջազգային իրավունքի հանդեպ, հիմա ինքը անելու է նույնը իր հարևան երկրներին ներխաշելու այդ ամենի մեջ։ Ինչ եք դուք առաջարկում այդ դեպքում, չենք պաշտպանում Ռուսաստանին մեր դաշնակցին, ինչ է անում Հայաստանը։ Ո՞վ ասաց, որ նա մեր դաշնակցին։ Հա, դաշնակիցը լինում է, որ իր պայմանագրային պարտավորությունները գոնե գրավոր կատարում է։ Բայց ես հետ եմ ասում։ Ես դա եմ ասում, բայց պայմանագիր կատարողն է դաշնակից, այլ ոչ թե դրժողը եւ խախտողը։ Ռուսաստանը խախտել է այդ պայմանագրերը, երբ որ մեզ չաջակցեց, երբ որ այդ ահաբեկիչները լցվել են մեր սահմանների ցուրտ պատերազմի ժամանակ։ Արցախին շնորհակալություն, Արցախին որևէ վտանգ կսպառնա, եթե ես ասած զարմանում եմ, որ Հայաստանում նման քաղաքական դիսկուրս կա, որ եթե մենք չճանաչենք կամ կարծիք չհայտնենք Լոցկաբանը, Լուգանսկի եւ Դոնեցկի միացմանը, դա Արցախի արդյուն վատ է լինելու։ Ես անկեղծ ասած զարմացած եմ, որովհետեւ Արցախը եւ Արցախի հարցի կարգավորումը առաջերտին ազգերի ինքնորոշման սկզբունքն է։ Լուգանսկը Դոնեցկն էլ ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Եվ ես ընդհակառակ այն կարծիքին եմ, որ սա պատմական շանս է մեզ համար, Արցախի հարցը մեր կողմը թեքելու եւ ի նպաստ հայկական երկու պետությունների լուծելու համար, իսկ ինչ վերաբերվում է Ռուսաստանը կճանաչի Արցախի անկախություն կամ նման հարց կքննարկվի, կդրվի սեղանին ձեզ։ Տեսեք, Ռուսաստանի հետ աշխատելը դա 30 տարի մենք այն ժամանակն է, որ մենք չենք աշխատել Ռուսաստանի հետ։ Իսկ ինչ վերաբերում տեսեք, եթե մենք տարբերություն ենք դնում Արցախի եւ Լուգանսկի եւ Դոնեցկի, 8 տարի այդ երկու այսպես ինքնահռչակ հանրապետությունները կան, ես վստահ եմ, որ արևմտյան շատ ու շատ կազմակերպություններ այնտեղ պատրաստ կլինեին, ուղղակի ուրախ կլինեին այնտեղ գրանտային ծրագրեր իրականացնելու այդ երկու ինքնահռչակ հանրապետություններում, բայց այդ երկու հանրապետությունը չգնացին դրան, պահպանեցին միջևերջ իրենց նվիրվածությունը Ռուսաստանին, իսկ մենք ինչ արեցինք։ Արցախը 91-94 թվականին ազատագրվել է Ռուսաստանի նաև շնորհիվ, դա Պեչի մորանա, պարոն Խուրշուդյան, Ռուսաստանն է ազատագրել Արցախը, եւ 94 թվականին Միացյալ Նահանգները դեռևս Հարավային Կովկասը Միացյալ Նահանգների համար ընդհանրապես չկար, 97 թվականից է Միացյալ Նահանգները սկսել հետաքրքրվել Հարավային Կովկասով։ Իսկ մենք ինչ արեցինք։ Արցախում բացում ենք կազմակերպություններ, օրինակ մեկը, որ կոչվում է Արցախի Եվրոպական շարժում։ Ինչ սա, մենք հասկանում ենք ինչ ենք արել 30 տարիների ընթացքում։ Եվ հետո էլ մենք ուզում ենք, որ մենք լինենք վստահելի դաշնակից, մենք պիտի սկսենք աշխատել մեր դաշնակցի հետ։ Մենք պիտի զրոյից կառուցենք մեր հարաբերությունները մեր դաշնակցի հետ։ Երբ որ մեր դաշնակիցը թուրքական լոլիկը փակել էր 15 թվականի ինքնաթիռի այդ վթարի բանից հետո,
Ռուսականից խոցումից հետո այո, ի՞նչ արեց Հայաստանը։ Մամուլում շրջանառվեց բազմաթիվ տեղեկատվություն, որ հայկական ապրանքի անվտանգ թուրքական լոլիկն է մտնում Ռուսաստան, եւ Հայաստանում, Ռուսաստանում Հայաստանի նաեւ դեսպանատան բարձրաստիճան աշխատողներն են դրա մեջ։ Մենք միաթ մեզ էլ պիտի նայենք, իսկ մենք ի՞նչ ենք արել, որպեսզի վստահելի լինենք մեր դաշնակցությանը։ Շնորհակալություն, վերջին խոսք։ Գնայեք Հայաստանի պետական համասարան եք դասավանդել, եւ այնտեղ ասում եք ձեր ուսանողներին, որ ոչ թե Հայաստանն է Արցախը ազատագրել, այլ Ռուսաստանը, ոնց որ նա հայտարարեց։ Դուք ասացիք, դա Ռուսաստանն է ազատագրել։ Ռուսաստանը գլոբալ որպես Հայաստանի դաշնակից։ Ես վրդովված եմ ձեր արտահայտություններից, դա հակապետական եւ հակահայկական արտահայտություններ են, որ Հայաստանն է եւ Արցախը, Հայաստանի եւ Արցախի ժողովուրդներն են ազատագրել։ Դե հիմա թույլ տվեք ես ավարտեմ։ Թույլ տվեք ավարտեմ։ Ձենք ի՞նչ կապ ունի։ Մեծ կապ ունի։ Մի խանգարեք։ Մեծ կապ ունի։ Մի խանգարեք։ Ինչ որ տվեք ավարտեմ։ Ուրեմն խանգարում եք, ի՞նչ։ Չէ, դուք ինձ վիրավորում եք։ Հայ զինվորները իրենց արյան գնով են ազատագրել, որտեղ Ռուսաստանն է ազատագրել։ Ռուսական զենքի օգնությամբ։ Ռուսական զենք Ադրբեջանն էլ ա ունեցել ռուսական զենք եւ հետո 4 միլիարդ դոլար է հիմա Ադրբեջան ուներ Էլչիբեի, որի պատճառով մենք ազատագրեցինք։ Շնորհակալություն։ Մի օրը ես ավարտեմ իմ միտքը, ուրիշ բանի մասին։ Անկախության մասին, որ այդպեսի պրիմիտիվ դատողություններ են արվում, որ այ Դոնբասը որ ճանաչեց, այդ շանս է բացվում, ոնց որ Աբխազիան, Օսեթիան ճանաչեց, էլի շանս է բացվել։ Եղավ այդ շանսը։ Այն ժամանակ էլ գրանտերի մասին խոսք չկար, այն ժամանակ էլ Քոչարյանը ու Սերսաքսյանը էին իշխանությունը, որ այսօր մենք այսօրին ենք։ Այդա պեչի մոդելը։ Ուրեմն քանի դեռ մենք մտածում ենք, որ բավարար չենք նվաստացել Ռուսաստանի արչև, Պուտինի արչև, այ դրա համար են մեզ վատ աչքով նայում։ Մենք գոնե պետք է դասեր քաղենք հարևան Ադրբեջանից մեր թշնամի, որը չի նվաստանում, դրա համար ես հաջողություն եմ ասում։ Վերջին խոսքը։ Մենք դաշնակցային պարտավորություններ կատարել, դա նվաստանալ չի։ Եվ ճիշտ կրնի պետության մասին խոսելուց, ամեն դեպքում հասկանանք, թե ինչ տերմինոլոգիա ենք օգտագործում, այսքան բան։ Շնորհակալություն։ Ռուսաստանը խախտեց։ Շնորհակալություն։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։